Բարև բոլորին, այսօր սեպտեմբերի 21-ն է, շաբաթ օր։ Մինչև ժամը 20:14 րոպե կլինի լուսնային 19-րդ օրը։ Իսկ 20:14 րոպեից մինչև սեպտեմբերի 22-ը, մինչև ժամը 20:31 րոպե կլինի լուսնային 20-րդ օրը։ 20-րդ լուսնային օրվա գույնն է՝ կապույտ գույնը։ Քարերը՝ կարմիր հասպիսը և հասպիլիտը։ Օրվա կարգախոսը դա ակտիվ գործողություններ և արագ արդյունքներ։ Իսկ օրվա խորհրդանիշը դա կոկորթիլոսի պոչով անգղ արծիվ, որը նշանակում է կարիչ և աղեղնավոր նշանների համադրություն։ Լուսնային 20-րդ օրը հոգևոր օր է, որը պետք է անցկացնել տանը, ընտանիքի հետ։ Հաջողության և երջանկության օր է նաև։ Օրը բարենպաստ է ցանկացած գործ ավարտին հասցնելու համար։ Սակայն հարկավոր է զսպել էմոցիաները։ Այսօր շատերը կարող են իրենց թմրած գալ։ Կարծես ձեր առօրյա կյանքը չզգաք, ասես օթերի մեջ կարող եք լինել։ Լուսնային 20-րդ օրը անհասկանալի կարոտի զգացում ենք ունենում։ Մի կողմ թողեք ձեր զայրույթը, հպարտությունը և նախանձը։ Օրը բարենպաստ է կարևոր գործեր անելու, ավարտելու և որոշումներ կայացնելու համար։ Բայց փոքր կենցաղային ամենօրյա խնդիրներ լուծելու համար օրն այնքան էլ հաջող չէ։ Ավելի լավ է այս ժամանակը նվիրել ավելի կարևոր ու նշանակալի նպատակներին։ Պետք է կենտրոնանալ միայն ամենակարևոր նպատակների վրա և չտարվել մանրուքներով։ Մի արեք այնպիսի բան, որը մեծ էներգիա է պահանջում։ Հրաժարվեք լուրջ ֆիզիկական ծանրաբեռնվածությունից, ծանր սնունդից։ 20-րդ լուսնային օրերի հիվանդությունները վտանգավոր չեն։ Հատկապես խոցելի են համարվում ուսի շեղբերն ու մեջքի վերին հատվածը։ Դա մի ծանրաբեռն է։ Նաև խոցելի են նյարդային համակարգը, ստամոքսը և աչքերը։ Զգուշ պետք է լինել ըմշամարտով, բռնցքամարտով և ծանրամարտով զբաղվողները։ Կարող է ճնշման ավելացում լինել նույնիսկ գիտակցության կորուստ։ Այսօր օգտակար է կոլեկտիվ սպորտային միջոցառումների անցկացումը, փոխանցումավազք, ֆուտբոլային խաղեր և սպորտային մրցումներ։ Հղիություն և բեղնավորում։ Այսօրը բեղնավորված երեխան ամբողջ կյանքում կձգտի հասնել իր իդեալին և իր առջև կդնի ավելի ու ավելի բարձր նպատակներ։ Նրանք հեշտությամբ են տիրապետում աստղաբանությանը և հաջող դառնում են էքստրասենսներ։ Այսօրվա ծնվածները այն մարդիկ են, ովքեր իրենց զոհաբերում են հանուն աշխատանքի։ Իրենք հպարտ և դիմացկուն բնավորությամբ անձնավորություն են, որոնք կարող են առաջնորդել ուրիշներին։ Նրանք կարող են դառնալ աստղ, ճանաչված մարդ։ Հաճախ այսօր ծնվում են իսկական նվիրյալներ, ովքեր ապրում են հանուն գաղափարի և պատրաստ են ամեն ինչ զոհել հանուն դրա։ Վատագույն դեպքում այսօր ծնված մարդուն կարող է հետապնդել անառակ որդի բարդույթը։ Նրանք հաճախ լինում են զայրացած դեմքով, անզիջում և ոչ համակրելի մարդիկ։ Սանրվածք, ինքնավստահության որոշակի անկում կարող եք ունենալ։ Այս վիճակից իդեալական ելքը կլինի սանրվածքի գլոբալ փոփոխությունը։ Դուք կարող եք գնալ վարսավիրանոց և ձեզ հանձնել պրոֆեսիոնալին, որպեսզի նա նոր սանրվածք ստանա ձեզ համար։ Կամ դուք կարող եք կտրել ձեր մազերը առնվազն 1 թել ձեր տանը։ Այդ դեպքում ցավոտ մտքերը կհեռանան ձեզանից։ Երկրորդ, ձեր տեսողական համակարգի վիճակը կբարելավի։ Երրորդ, դուք նոր հայացքով կնայեք ինքներդ ձեզ և ձեր շրջապատող աշխարհին։ Վերջապես կսկսեք ինքներդ ձեզ դուր գալ։ Մազերի ներկում։ Այսօր ձեռն պահ մնացեք, մազերը ներկելու կարիք չկա։ Դրանից ոչ մի լավ բան չի լինի, անկախ նրանից բնական թե արհեստական ներկերով եք ներկելու։ Այսօրվա անհաջող երանգը կփչացնի ձեր տրամադրությունը, որը չի վերականգնվի նաև հաջորդ շաբաթ։ Բիզնես և աշխատանք։ 20-րդ լուսնային օրվա բոլոր ձեռնարկումները հաջող կլինեն, եթե անկախ լինեք և վստահ լինեք ինքներդ ձեզ վրա և այն ամենին, ինչ անում եք։ Լավագույն օրերից է նոր աշխատանքի տեղափոխվելու, ինչպես նաև մասնագիտություն ընտրելու համար։ Այն ամենը, ինչ ձեռնարկվում է լուսնային 20-րդ օրը, ուղեկցվում է հաջողությամբ և հաջողություն է բերում։ Նպատակ ընտրելով մի կասկածեք ու մի երկմտեք։ Կարող եք իրականացնել ցանկացած ֆինանսական գործարք, աշխատել անշարժ գույքի հետ, պայմանագրեր կնքել, նոր ծանոթություններ ու կապեր հաստատել։ Եթե լուսնային օրվա էներգիան համընկնում է ցուլում լուսնի էներգիայի հետ,
ապա դա կօգնի գումար ներգրավել և բարգավաճել։ Ցուլը գումարի նշան է։ Շտապեք բացել բանկային հաշիվ, սկսեք ցանկացած գործ, ամեն ինչ հաջող կլինի, պարզապես գործեք դանդաղ։ Եթե ձեր գործընկերների հետ լինեք հպարտ և ինքնահավան, ապա կարող եք փչացնել հարաբերությունները ընկերների և գործընկերների հետ։ Կարող եք կորցնել այն ամենը, ինչ կուտակել եք։ Շատ լավ օր է ծառեր և բազմամյա բույսեր տնկելու համար, լավ օր է տուն կառուցելու համար։ Անձնական կյանք։ Եթե ձեզ միանգամից 2 երիտասարդ ամուսնության առաջարկ են արել և դուք ընտրության առաջ եք կանգնած, թե ում հետ ամուսնանաք, ապա ընտրեք լուսնային 23-րդ օրը։ Այսօրը կխուսափեք սխալներից, քանի որ այսօրը մենք հստակ տեսնում ենք մեր նպատակը և հստակ կանխատեսում մեր իսկ ընտրության հետևանքները։ Հիանալի ժամանակ է ռոմանտիկ և սիրային հանդիպումների համար։ Այսպիսի օրը մարդիկ իրար շատ հեշտ են հասկանում։ Էզոտերիզմ, լավ օր է մեդիտացիայի համար։ Նրանք, ովքեր կարողանում են կարդալ տիեզերքից եկող նշանները, ապա այս օրը կկարողանան դա տեսնել։ Երազները ոչինչ չեն նշանակում։ Միայն կարևոր են այն երազները, որոնք քնելուց առաջ ցանկացել էիք տեսնել։ Նրանք շատ արագ կկատարվեն։ Եվ հավելյալ քարեր այսօրվա, հասպիսը, ռուսերեն յաշմա, բոլոր յաշմաները պաշտպանիչ քարեր են։ Նրանք տարբեր էներգիաներ մեկ ամբողջության մեջ միավորելու հատկություն ունեն։ Յաշման օգնում է միայն նրանց, ովքեր պատրաստ են աշխատել իրենց վրա։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Բարդ խնդիրների լուծում, նոր նախագծերի մեկնարկ, գործեր, որոնք կպահանջեն ոչ ավելի քան 1 օր, զանգվածային միջոցառումներ, տոներ, ծանոթություն և հաղորդակցություն, շփում, աշխատանքի փոփոխություն, առաջ խաղացում և ֆինանսական գործարքներ։ Ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը։ Կարմիր միս ուտելուց, ակտիվ ֆիզիկական գործունեությունից։ Օրը շաբաթ է, Սատուրնի օրն է, Սատուրը հենց ամենից առաջ խորհրդանշում է կարգապահություն, պատասխանատվություն, կառուցվածք և երկարաժամկետ պլանավորում։ Դրա համար Սատուրնի ազդեցության տակ շաբաթը կարող է իդեալական ժամանակ լինել այնպիսի խնդիրների համար, որոնք պահանջում են խիստ կենտրոնացում և նվիրվածություն։ Սատուրնը նաև կապված է ինքնաճանաչման, հոգևոր աճի և մտավոր հասունության հետ։ Միևնույն ժամանակ այս մոլորակը ցույց է տալիս որոշ սահմանափակումներ և փորձություններ, դրա համար շաբաթ օրը կարող է որոշակի դժվարություններ առաջացնել։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։